Շատ մտահոգված եմ, անհանգստացած եմ, տունը 5 անգամ շին աղբ ենք մաքրում, այդ ձևի վիճակ է։ Թթվածին չկա, փոշին խեղդում է, տանը եթե մի քանի անգամ էլ մաքրենք, մեկա փոշին նստում է, ծանրաբեռնվածությունները փողոցներով, այս սմոգերը, մեքենաների այդ գազերը բաց թողված, որի մասին խոսենք, էլ շինարարության մասին չենք ասում։ Նույնը փողոցը շաբաթը, երկու շաբաթը մեկ քանդում են, այս ամբողջը փոշի չի։ Շնչում ենք։ Շին հրապարակ է մեր քաղաքը, շինարարական հզոր հրապարակ, սենց բան, ուղղակի դեմքը կորցրած քաղաք դարձավ։ Մենք քաղաքից չենք, մի քանի ժամ ա որ ստեղ ենք։ Տեղից ենք, Վանաձորից ենք, որտեղ հեչ կեղտոտ օդ չկա։ Այստեղ պիտի մի քիչ երկար մնանք, որ զգանք կեղտոտությունը։ Դեռ չեք նկատել։ Դեռ չէ, չէ։ Որտեղ մի երկու ժամ ենք Տրամադրված չենք նկատելու, սիրում ենք մեր մայրաքաղաքը, ուզում ենք, որ լավը լինի։ Աղտոտվածությունը դե բավականին սոցցանցերում շրջանառվում է ցուցանիշների մասին որոշակի։ Չեմ կարծում կասկածելու տեղ ունենանք, որովհետև հասկանալի է շինարարության այս պայմաններում, դե չեմ կարծում հրդեհների արդյունքը դեռ կա, այդ հետո կլինի։ Ինչ խոսք, մտահոգիչ է։ Այսօր մեր հանրապետությունում կարելի ասել համար առաջին բնապահպանական խնդիրն է։